Հարգելի լրագրողներ, առաջին հերթին շնորհակալ եմ ձեզ բոլորին այսօր այստեղ գտնվելու եւ լուսաբանելու համար։ Նախ կուզեի անդրադառնայի օրվա խորհրդին, մինչեւ կներեք ձեր հարցին պատասխանելը։ 2016 թվականի ապրիլի 2-ին հայտնի քառօրյա պատերազմը տեղի ունեցել, հերթական ադրբեջանական ագրեսիան, որի ընթացքում ունեցել են կորուստներ, զոհեր, որոնց հիշատակը այսօր այցելելով Եռաբլուր մենք հարգեցինք։ Ինչ վերաբերում է ձեր հարցին, ճիշտն ասած, բազմաթիվ անգամ առիթ եմ ունեցել նման զառանցանքներին պատասխանելու։ Ես առաջին հերթին կոչ կանեի մեր հասարակությանը, մեր զոհված նվիրյալների հարազատներին, այն անձանց, ովքեր ներդրում ունեն Արցախյան գոյամարտի մեջ, չտրվել նման սադրանքների, որովհետև նման խոսույթները ունեն մեկ նպատակ՝ պառակտել և սերմանել մեր հասարակության մեջ անհանդուրժականություն իրար նկատմամբ, որը գլոբալ մեծ ծրագրի մի մասն է կազմում։ Ես ճիշտն ասած չէի ուզենա նման հարցերի անդրադառնալ, բայց հակիրճ կանդրադառնամ, ինչ վերաբերում է փախեցին, ճողոպրեցին, ուզում եմ նման խոսույթ տարածող անձանց հիշեցնել, որ ինձ թվում է խոսքը վերաբերում է վերջին ժամանակահատվածում այդ մետրոյում հայտնի Մետրոյում և դրանից հետո կառավարության ճեպազրույցում հայտարարեց այդ մասին Նիկոլ Փաշինյանը, Այո, այո, փախածների հետ կապված։ Բայց ասում էր իշխանություններին նկատի ունեմ, ոչ թե ժողովրդին։ Ուրեմն, եթե դա վերաբերում է 2020 թվականի ռազմական գործողությունների պատերազմին, ուզում եմ հիշեցնել նման խոսույթ իրականացնող անձանց, որ իրենք են եղել քաղաքական և դիվանագիտական առաջնագծում և հենց իրենց գործողությունների շնորհիվ է, որ այսօր արցախցիները հայտնվել են նման իրավիճակում և հայ ժողովուրդը կորցրել է Արցախը և օկուպացված է այսօր Հայաստանի Հանրապետության զգալի տարածքներ։ Ադրբեջանը Զգալի տարածքներ, թե ամբողջությամբ։ Հայաստանի մասին է խոսքը։ Եվ այսօր Ադրբեջանը ներկայացնում է պահանջներ, որը Հայաստանի իշխանությունները ստիպված կատարում են։ Եվ մնացած գնահատականը ես թողում եմ մեր հասարակությանը։ Արցախ վերադարձի մասին խոսելիս ասում է դա պատերազմ է ուղիղ Փաշինյանը։ Դուք Արցախ վերադարձ տեսնում եք և այս հայտարարությանը ինչպես կպատասխանեք։ Մենք միշտ ասել ենք, որ Հայաստանի անվտանգությունը մեր համար առաջնահերթություն է։ Իհարկե, մենք այսօր հասկանում ենք նաև Հայաստանի Հանրապետության իրավիճակը, այն գործընթացները, որոնք տեղի են ունենում, և մենք փորձում ենք ամեն ինչ անել, որպեսզի վնաս չհասցնենք Հայաստանի անվտանգությանը, այդ թվում նաև ինչ որ ռազմական գործողությունների վերսկսման առիթ չդառնանք։ Բայց մենք բարձրաձայնում ենք միջազգային իրավունքով նախատեսված մեր իրավունքները և փորձում ենք տարբեր հարթակներում մեր հետ վերադարձի իրավունքը պահել օրակարգում, որը դա նաև միջազգային իրավունքի հարց է։ Պարոն Շահրամանյան, Փաշինյանը նախորդ կառավարության նիստին ասում էր, որ Ղարաբաղի հետ կապված ցանկացած որոշում կայացնելիս ես խորհրդակցել եմ իշխանությունների հետ, բացառությամբ այս վերջին որոշման, որովհետև ներկա այդ ժամանակ գործող իշխանությունները ասել են, ինքնուրույն են որոշել այդ որոշումը կայացնել։ Դուք կհիշեք այդ ընթացքում Փաշինյանի հետ ինչ խոսակցություն եք ունեցել, ունեցել եք, թե չեք ունեցել, և ասել եք, որ Հայաստանը դրա հետ կապ ունի, թե չունի, որովհետև նա այդպես էր ասում։ Ուրեմն, թե Արցախի Հանրապետության իշխանությունները, թե Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրար հետ համագործակցել են ցանկացած պարագայում, ցանկացած ժամանակահատվածում։ Դա կլինի խաղաղ պայմաններում, թե ռազմական գործողությունների պայմաններում։ Հայաստանի Հանրապետությունը Արցախի երաշխավորն է, այդ թվում անվտանգության երաշխավորն է առաջին հերթին, եւ բոլոր հարցերը քննարկում եւ համաձայնեցնում են Հայաստանի իշխանությունների հետ։ Այդ թվում 2023 թվականի Ես ասացի բոլոր։ Դուք իր հետ խոսել եք անձամբ Տիգրան Շահրամանյան։ Այո։ Բայց Արցախի վերջնական հանձնումը պայմանավորում են ձեր ստորագրությամբ, ասում են իշխանափոխություն եղավ, այստեղ որոշ ուժեր տոնում էին տեղի ունեցած իշխանափոխությունը եւ ասում են, որ դուք եք ստորագրել եւ Արցախը հանձնել եք։ Շնորհակալ եմ հարցի համար, առիթը անդրադառնալ, երևի ճիշտ չենք արել, որ մինչև հիմա չենք անդրադարձել։ Ինչ վերաբերում է իշխանազավթմանը, իշխանափոխությանը Արցախի Հանրապետությունում։ Դուք տեղյակ եք, որ մինչև բռնի տեղահանումը վերջի մոտ 9-10 ամիսները Արցախի Հանրապետության ժողովուրդը գտնվում էր բլոկադայի մեջ եւ արդեն հունիսի 15-ից հայտնի դրոշի հետ կապված միջադեպի Հակարի կամուրջում մենք հայտնվել ենք լիակատար շրջափակման եւ պաշարման մեջ։ Հրաժարական տալու Արայիկ Հարությունյանի դիրքորոշումը դա մի քանի անգամ նման դեպքեր տեղի ունեցել։ Նախկինում այսինքն փորձ է արել։ Այո, ինքը մի քանի անգամ բարձրաձայնել է իր այդ մտադրության մասին, եւ ես անձամբ ականատես եմ եղել, ինչպես մեր քաղաքական դաշտում ներկայացուցիչները, այդ թվում նախկին նախագահները, այդ թվում Ռուբեն Վարդանյանը, երկար եւ փորձում էին համոզել, որ չգնա նման քայլի, որովհետեւ դա այդ ժամանակահատվածում երևի ճիշտ չէր։ Այսինքն բոլոր փորձերը բլոկադայի ժամանակ են եղել։ Այո, բոլոր փորձերը վերջի ամիսների ընթացքում են եղել։ Եւ վերջի անգամ, որ գործող նախագահ Արայիկ Հարությունյանը բարձրացրեց այդ հարցը, որ ինքը պետք է հրաժարական տա եւ հիմնավորում էր, որ ինքը կորցրել է վստահությունը ժողովրդի առաջ, չունի այն ռեսուրսը, որպեսզի իրականացնի գործողություններ, որոնք դուրս կբերեն Արցախը այդ իրավիճակից։ Որևիցե ճնշում Արայիկ Հարությունյանի նկատմամբ քաղաքական գործիչների, էքս-նախագահների, Ռուբեն Վարդանյանի կողմից ես չեմ տեսել։ Եվ վերջի ամիսներին, ինչպես ես նշեցի, Արայիկ Հարությունյանը զբաղված էր նաև թեկնածուների որոնման հարցով։ Առնվազն 5-6 հոգու հետ ինքը քննարկել է նման հարցեր եւ քանի որ Արցախի սահմանադրության փոփոխությունից հետո պետք է ազգային ժողովը ընտրեր նախագահ, դա այդ նախագահան չէր լինի դասական նախագահ, ինքը պետք է զբաղեցներ այդ պաշտոնը մինչև ժողովրդական ընտրություններով ընտրված նախագահի լիազորությունների ավարտը։ Այդ նախագահան պետք է շարունակել այն ծրագրերը, որոնք հաստատել են գործող կառավարությունը։ Այսօր Հայաստանի իշխանությունները եւ իրենց մերձավոր շրջապատը խոսում է իշխանության զավթման մասին, իշխանության, չգիտեմ, երևի նկատի ունի բռնի կամ ճնշումների տակ փոփոխության մասին, դա ընդհանրապես իրականության հետ ոչ մի առնչություն չունի։ Արայիկ Հարությունյանը փորձում էր այնպիսի թեկնածու գտնել, որը նաև ազգային ժողովում կստանար բավականին քվեներ ընտրվելու համար։ Իսկ դրա համար անհրաժեշտ էր 5 քաղաքական ուժերից առնվազն 4-ի համաձայնությունը։ Դուք գիտեք, որ Արցախի ազգային ժողովում ամենամեծ քաղաքական ուժը դա Արայիկ Հարությունյանի ստեղծած Ազատ Հայրենիք կուսակցությունն էր, որը միաձայն միացել է, այո, սատարել է իր որոշմանը, Այսօր խոսում են, որ Դաշնակցությունը իշխանություն է զավթել։ Ուզում եմ ձեզ տեղեկացնել, որ Դավիթ Իշխանյանը որպես Դաշնակցության ներկայացուցիչ, որ զբաղեցրել է եւ նշանակվել է, ընտրվել է ազգային ժողովի նախագահ, ընտրվել է անձամբ Արայիկ Հարությունյանի ներկայացմամբ։ Պարոն Շահրամանյան, Եվ խնդրանքով։ Տեսեք, Նիկոլ Փաշինյանն ասում է, եթե այս ընտրություններում ինքը չհաղթի, իր ղեկավարած ուժը, պատերազմ կլինի, եւ նաեւ ընտրություններին դուք ում եք սատարում։ Ես որևիցե դիրքորոշում չեմ ուզում հայտնեմ այս պահի, դա Հայաստանի քաղաքացիների որոշման տիրույթում է։ Բոլոր քաղաքական ուժերը ներկայացնում են իրենց ծրագրերը, այդ թվում Արցախի ժողովրդի հետ կապված, Արցախի հետագա ճակատագրի հետ կապված, եւ պետք է Հայաստանի քաղաքացիները ընտրեն, թե ինչ ճանապարհով են շարունակելու շարժվել։ Եւ ըստ դրան նաեւ մենք էլ մեր դիրքորոշումը կհայտնենք։ Շահրամանյան, երեկ Փաշինյանը Պուտինի հետ հանդիպման ժամանակ ասաց, որ իրենք Ղարաբաղը Ադրբեջանի կազմում են ճանաչել Ռուսաստանի Դաշնության հայտարարություններից հետո, ու նաև այս մեղադրանքների ֆոնին Փաշինյանը նախկինում նախկիններին էր մեղադրում Արցախի հանձնման համար, ձեզ էին մեղադրում, ի վերջո հիմա ով է մեղավոր, ով է հանձնել Արցախը։ Ես ասեցի, որ մենք այս իրավիճակում հայտնվել ենք 2020 թվականի աղետալի պատերազմից հետո։ 23 թվականի տեղի ունեցածը դա 2020 թվականի պատերազմի հետևանքներն են։ Այսօր ստեղ որոշ մարդիկ խոսում են, որ 23 թվականին մնայիք պայքարեիք։ Ես ուզում եմ հիշեցնել այդ մարդկանց, որ եթե մենք պիտի մնայինք մինչև վերջ պայքարեինք, դա պետք է անեինք 2020 թվականին, որ ավելի լավ պայմաններում ենք եղել։ Հանձնված չի եղել Աղդամը, Քելբաջարը, Ջաբրայելը, Կուբատլուն, Լաչինի տարածքը։ Ադրբեջանցիները չէին գտնվում Շուշիում եւ արցախցիները չէին գտնվում լիակատար շրջափակման մեջ։ Այսինքն ինչ հնարավորության մասին պետք է լիներ 2023 թվականին մնայիք մինչև վերջ պայքարեիք։ Եթե պետք է պայքարեիք, դա պետք է լիներ 2020 թվականին։ Եվ 20 թվականի նոյեմբերին այդ 9-ին ստորագրված փաստաթղթի հիման վրա է, որ ռուսական խաղաղապահ զորքերը հայտնվել են Արցախում։ Այսօր նաև լսում եմ տարբեր տեղեր, որ դուք ասել եք «Спасибо России», «Спасибо Путину», չգիտեմ, բայց մոռանում են, որ ռուս խաղաղապահները հայտնվել են Արցախում այդ ստորագրության շնորհիվ։ Եվ իրենց շնորհիվ է, որ հնարավոր է եղել, որ Արցախի ժողովուրդը վերադառնան Արցախ։ Հազարավոր մարդիկ դուրս էին եկել Արցախից, քաղաքացիական անձինք, որոնք վերադարձել են։ Եվ իրենք էին ապահովում եւ հանդիսանում երաշխավորը, որ Արցախի ժողովուրդն այնտեղ կարող էր ապրել։ Ինչ վերաբերում է, որ Արցախը ճանաչվել է Ադրբեջանի կազմ, դա ոչ թե միայն Ռուսաստանի ղեկավարությունն է դրա մասին խոսում։ 2023 թվականի պատերազմի սեպտեմբերի 19-ից սկսած ռազմական գործողությունները սեպտեմբերի 20-ին դադարեցնելուց հետո Ադրբեջանը մեզ ներկայացրել է պահանջ, որը փաստաթուղթ, որը հենց սկզբում նշված է, որ հաշվի առնելով նոր հանգամանքները, ի դեմս դրան, որ Հայաստանի Հանրապետությունը ճանաչել է մեր լիիրավ սուվերենիտետը Արցախի նկատմամբ, դուք պետք է անեք էս, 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 էս գործողությունները եւ լուծարեք Արցախի Հանրապետությունը։ Իմիջիայլոց դա եղել է նաև պահանջ, որ դա պետք է լինի Արցախի Հանրապետության ազգային ժողովի հռչակագիր։ Մեր համար այդքան ընդունելի չի, թե ով ինչ է խոսացել, մենք միշտ ուշադրություն ենք դարձրել, թե ինչ են ասում եւ ինչ դիրքորոշում ունեն Հայաստանի Հանրապետության իշխանությունները։ Պարոն Շահրամանյան, բայց Փաշինյանը կոնկրետ մեղադրանքներ է հնչեցնում, ասում է, երբ որ դուք խոսել եք, ինքը հարցրել է, ասել է, Հայաստանը ինչ կապ ու դեր ունի դրա հետ, դուք ասել եք ոչ մի, ինքն էլ ասել է, դե որ ոչ մի, ուրեմն մենք չենք խառնվի, եւ ասում է Շահրաման, ձեր անունը չի տալիս, բայց պարզ է, որ ձեզ նկատի ունի, որ դուք ինքնուրույն եք այդ որոշումը կայացրել, եւ ասում է, չգիտեմ, թե ում հետ է խորհրդակցել։ Դուք այդ որոշումը կայացնելիս ում հետ եք խորհրդակցել։ Ուրեմն սեպտեմբերի 19-ին ռազմական գործողությունները որ սկսվել են, մենք պարբերաբար հնարավորություն ենք ունեցել քննարկել տարբեր հարցեր եւ 2023 թվականի սեպտեմբերի 20-ին մենք պայմանավորություն ենք ձեռք բերել կանգնեցնել ռազմական գործողությունները։ Դա դրա մասին եղել է բանավոր հայտարարություն ռուսական խաղաղապահ զորքերի, ադրբեջանական կողմի եւ արցախյան կողմի։ Այդ փաստաթուղթը կա համացանցում, կարող եք ծանոթանալ, եւ ադրբեջանական կողմի պահանջներից մեկը եղել է այն, որ այդ փաստաթղթում ներառված լինի, որ դուրս են բերում Հայաստանի Հանրապետության զինված ուժերի մնացորդները, քանի որ 2020 թվականի նոյեմբերի 9-ի փաստաթղթով նախատեսված էր, որ զինված ուժերը Հայաստանի Հանրապետության պետք է դուրս գան Արցախից։ Ճիշտն ասած, մեր համար անընդունելի է եղել այդ ձևակերպումը եւ մենք փորձել ենք նաեւ ադրբեջանական կողմի հետ, ռուսական կողմի հետ բանակցությունների ընթացքում փոխել։ Եւ մենք նաեւ այդ փոխված տարբերակներն էլ ենք ուղարկել Հայաստանի Հանրապետության իշխանություններին, որպեսզի իրենք իրենց դիրքորոշումը հայտնեն։ Բայց քանի որ ռազմական գործողությունների դադարեցման պահանջներից մեկը նաեւ ադրբեջանական կողմից եղել է այն, որ այդ փաստաթղթում տեղ գտնի այդ ձևակերպումը, ես անձամբ խոսել եմ Նիկոլ Փաշինյանի հետ եւ ինքը ինձ հարցրել է. «Դուք ստորագրում եք այդ փաստաթուղթը»։ Ես ասել եմ, որ ոչ, դա բանավոր հայտարարություն է։ Ինքը ասեց, որ հաջորդ օրը ինքը կհայտարարի, որ Հայաստանի Հանրապետությունը այդտեղ զինված ուժեր չունի։ Ինչը արել է եւ հաջորդ օրը նման հայտարարություն տեղի է ունեցել։ Ուզում եմ ասեմ, մենք բոլոր մեր քայլերը համաձայնեցնում էինք եւ փորձում էինք նաեւ այս ռազմական գործողությունները այնպես անել, որ չտեղափոխվեն Հայաստանի Հանրապետության տարածք, որովհետեւ իրական էր այդ վտանգը։ Վարդենիսի ուղղությամբ, Սյունիքի ուղղությամբ կային մեծ կուտակումներ եւ մենք պարբերաբար ստանում էինք այդ տեղեկությունները, թե ինչ զինատեսակներ եւ ինչ քանակություն է կազմում Ադրբեջանի այդ սպառնալիքը։ Բայց երբ որ դուք այդ հայտարարությունը արդեն Արցախի տեղեկատվական շտաբով տարածվեց, ստացվեց, որ Հայաստանի իշխանությունները եւ Արցախի իշխանությունները տարբեր հայտարարություններ են տարածում։ Հայաստանն ասում է, որ չկան Հայաստանի զինված ուժերը այնտեղ, Արցախում դուք էլ այդ հայտարարությամբ փաստում եք, որ փաստորեն լավ էլ կան։ Ես խնդրում եմ, դուք այդ հարցերը դիմեք Հայաստանի կառավարությանը, Հայաստանի պաշտպանության նախարարին, թող իրենք պարզաբանեն մինչև 23 թվականը ում էր պատկանում Արցախի պաշտպանության բանակը եւ ձեր հարցերը դուք պատասխանները կստանաք։ Պարոն Շահրամանյան, մի ճշտ հարցել Արցախի ներկայացուցչության շենքի հետ կապված ճակատագիրի վերջը որոշվեց, ինչ է լինելու, եթե չեմ սխալվում, դատական։ Այս պահին անորոշ է, այո, կա դատական պրոցեսներ, որը, եթե չեմ սխալվում, այս տարվա ընթացքում, մայիս ամսվա ընթացքում պետք է որ առաջի նիստը տեղի ունենա։ Դեռ պարզ Նաև անդրադառնանք Վրթանես Սրբազանին, որովհետև խոսակցություններ կան, որ նա բազմիցս դիմել է արցախահայերին, խնդրել է, որ իրեն ընդունեն, իրեն սրբազան, որքանով եք հաստատում այդ խոսակցությունները, արդյոք նման բան եղել է, իր կողմից զղջում նկատվել է, թե ոչ, և դուք անձամբ իր հետ այս ընթացքում հնարավորություն ունեցել եք խոսելու։ Չէ, ես առիթ եմ ունեցել դրան արձագանքելու, ես Սրբազանի հետ չեմ հանդիպել դրանից հետո, որևիցե մեկնաբանություն չեմ կարող։ Տիրադավ է, թե տիրադավ չի նայում։ Չեմ ուզում ես մտնեմ այդ դաշտը։ Ինչի։ Ժամանակը ցույց կտա։ Շնորհակալություն։